Միացյալ Նահանգները եւ Իսրայելը չէին սպասում, որ այս ըստ իրենց գնահատմամբ գլխատվելուց հետո իրենք իրենց արշինով են չափում։ Օրինակ, եթե ԱՄՆ-ի կամ Իսրայելի վերնախավի այս չափ գլխատվում է, իրանք միանգամից թաթիկները տնկում են։ Վստահաբար։ Արևմտյան ամբողջ պատերազմների իմաստը գիտեք որն ա եղել, երբ որ իրենք հաշվում են, որ ուժերի հարաբերակցությամբ իրենք թույլ են կամ կիսաշրջափակված են, իրենք ինչ են անում, հանձնվում են։ Ասում են անիմաստ է, ինչու զոհվեմ, երբ որ չեմ կարող հաղթել։ Թող թշնամուս ողորմածությանը տրվեմ, թշնամին կորոշելի։ Դե հո ինձ չի սպանի, հա, մի քիչ կտանջի, մի քիչ կաշխատացնեմ, բայց կթողեմ։ Արևելքը առավել եւս նրանք, ովքեր որ միաստվածություն դավանող կրոնի հետևորդներ են, այդ թվում նաև իսլամի մահմեդականներ են, իրենց մոտ այլ ընկալումներ ա։ Իրենք չեն մտածում այդ պահին ողջ ես մնալու, թե չէ, իրենք մտածում են քո արժանապատվությունը, քո հավատը, քո նվիրումը ոտնահարվել է,